Այսօր անակնկալներով է շլի իհարկե ամենից ծաղմակահարուց թեմաներն են ազգային անվտանգության ծառայության տնօրենի հրաժարականն ու դրա ենթադրելի պատճառները եւ խորհրդարանի խոսնակի հատուկ ելույթը։ Սկսենք ըստ իրադարձությունների ժամանակագրության, ազգային ժողովի նախագահի խորհրդարանի ամբիոնից արտահերտ ելույթը բավական աղմուկ է բարձրացրել իրավագետների շրջանում եւ քաղաքական որոշ շրջանակներում։ Արադ Միրզոյանը անդրադարձել է սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակին։ Նա մասնավորապես նշել է, որ կիսում է հանրության շրջանում բարձր դատարանի շուրջ առաջացած մտահոգությունները եւ շեշտել, որ այս տարվա սեպտեմբերի 4-ին Ռոբերտ Քոչեյանի դիմումի հիման վրա գործը քննելիս եւ իր որոշումը կայացնելիս ՍԴ-ն պատշաճ քննարկման առարկա չի դարձրել բարձր դատարանի 3 անդամի գործի քննությանը մասնակցության անհնարինության վերաբերյալ սահմանադրական դատարանի դատավորի դիմումը, դրանով իսկ հանրության շրջանում կասկածի տակ դնելով անաչառ դատարանի ապահովումը։ Արադ Միրզոյանը խոսել է նաև այն մասին, որ սահմանադրական դատարանի որոշման առնչությամբ ներկայացված հատուկ կարծիքներից մեկում տվյալ գործի համազեկուցողներից մեկը մատնանշել է, որ դատարանը չհիմնավորված շտապողականություն է ցուցաբերել այս որոշման ընդունման հարցում եւ ըստ էության արձանագրել է, որ որոշումը կարող էր այլ լինել, եթե չլիներ այսպիսի շտապողականություն։ Առ այսօր չեն փառատվել կասկածներն այն մասին, թե ինչ ընթացակարգով է սահմանադրական դատարանը դիմումներ ներկայացրել Մարդու իրավունքների Եվրոպական դատարան եւ Վենետիկի հանձնաժողով, հաշվի առնելով այն կարևոր հանգամանքը, որ հուլիսի 18-ի ՍԴԱՎ-81 եւ ՍԴԱՎ-82 աշխատակարգային որոշումներով սահմանադրական դատարանն արդեն իսկ կասեցրել էր տվյալ գործերի քննությունը։ Սահմանադրական դատարանը Մարտի 1-ին դատավարությունից բխող դիմումների քննության այդ գործերով պատասխանող ճանաչված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին առ այսօր չի տրամադրել ՄԻԵԴ եւ Վենետիկի հանձնաժողով ուղղված իր դիմումների հայերեն տեքստը։ Ի պատասխան ազգային ժողովի աշխատակազմի կողմից ՍԴ աշխատակազմին ուղղված գրության ստացվել է ֆորմալ գրություն, որ սույն գործով պատասխանող կողմը աշխատակազմը չէ եւ դիմումի հայերին տարբերակը վերջինիս տրամադրվել չի կարող։ Ազգային ժողովի նախագահի ելույթից հետո մի շարք իրավագետներ եւ քաղաքական գործիչներ արձագանքեցին, մեկնաբանությունները միանման չեն, ոմանք մտահոգություն են հայտնում, ոմանք խիստ գնահատականներ հնչեցնում։ Առաջիկա մի քանի րոպե ընթացքում կզրուցեմ Մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազինյանի հետ։ Բարի երեկո, պարոն Ղազինյան։ Դուք այն գործիչներից եք, որ բավական արագ արձագանքեցին Արադ Միրզոյանի այս ելույթին։ Դուք նշում եք, որ խորհրդանի իրավունք ունի քաղաքական դիրքորոշում հայտնել սահմանադրական դատարանի որոշումը ման վերաբերան նախ պարզաբանեք։ Նախ, որովհետև խոսքը գնաց, որ խորհրդարանը պետք է դիրքորոշում արտահայտի, կարծես թե կոչ էր խորհրդարանական ուժերին միասնական դիրքորոշում արտահայտելու այս հարցի վերաբերյալ, ինչը անթույլատրելի է օրենսդիր իշխանության կողմից դատական իշխանության գործնեության փաստացի միջամտության կամ ճնշման առումով, եւ գնահատականս հաստատ է, պնդում եմ, որ Հայաստանը համաշխարհային ժողովրդավարության բաստիոն հայտարարած անձինք փաստացի այսօր ականապատում են ժողովրդավարությունը, որի հիմքում դրված է իշխանությունների տարանջատման սկզբունքը, զսպումների, հակակշիռների մեխանիզմը, ինչը բացառում է իշխանության որևէ ճյուղի կողմից մյուս ճյուղի նկատմամբ որևէ ճնշում։ Իդեպ այս հայտարարությունը արվել է այնուհետև, երբ հենց Երևանում այցով գտնում է Վենետիկի հանձնաժողովի պատվիրակությունը, նրանցից արձագանք չի լինի։ Ես կարծում եմ, որ չի լինի արձագանք, եւ առհասարակ ցանկանայի խորհուրդ Արադ Միրզոյանին, որպեսզի վարձի կամ գտնի լավ իրավաբաններ, մինչ նման տեքստեր կազմելը եւ դրանք հատուկ ռեժիմով կարդալը, լավ կնե, որ իրավաբան տեքստի վրա աշխատեր, մասնավորապես մի քանի դրվագներով, ես նաև խոսեմ իրավական մասով եւ քաղաքական մասով, իրավականով բացարձակ անհիմն է այն պնդումը, որ սահմանադրական դատարանը քննության չի առել դատավորի դիմումը 3 դատավորների անթույլատրելիության մասին մասնակցության, որովհետեւ դիմումը ներկայացվել է օգոստոսի 28-ին, մինչդեռ բողոքը քննության առնելու ընդունելու մասին աշխատակարգային որոշումը կայացվել է, եթե չեմ սխալվում, հունիսի 21-ին։ Սահմանադրական դատարանի
մասին համանդրական օրենքի համաձայն նման միջտորտությունները քննվում են աշխատակարգային որոշում կայացնելու ժամանակ, եւ եթե կա որևէ առարկություն, ապա դա պետք է ներկայացվի այդ փուլում, հետագայում նման միջտորտություն ներկայացվել չի կարող, եւ հենց այդ փուլում էր, որ դիմորդները միջնորդեցին Վահե Գրիգորյանին թույլ չտալ մասնակցել Ռոբերտ Քոչարյանի գործով դիմումի քննությանը։ Այսինքն ամեն ինչ եղել է իրավական, ամեն ինչ եղել է օրինական, հետևաբար իրավական որևէ խնդիր այս պրոցեսի մեջ փաստացի չկա։ Ինչ վերաբերվում է այն մի հայտարարությանը, որ քրեական գործը, որ քննվում է, ունի պատմական և քաղաքական նշանակություն, սրա մասին ես ցանկանայի ասել մի բան, որ Արարատ Միրզոյանը փաստացի հաստատեց այն բոլոր կասկածները, որ այդ քրեական գործը փաստացի ունի քաղաքական ենթատեքստ և այլևս դուրս է գտնվում իրավական տիրույթից, որովհետև տալով նրան քաղաքական նշանակություն, փաստացի դրվեց, որ գործի մեջ իրավական բաղադրիչը փաստացի զիջում է քաղաքական գերակա շահերին։ Արարատ Միրզոյանը հատուկ շեշտում է սահմանադրական դատարանի շտապողականության մասին, այսինքն նշում է, որ շտապողականությունը չլիներ, որոշումը գուցե այլ լիներ։ Ես չգիտեմ ինչի մասին է խոսքը, ճիշտ կլինի, որ ինքը կամ իր խորհրդականները բացեն, թե ինչ է նշանակում շտապողականություն, այսինքն թե նույն որոշումը կայացվեր 5 օր հետո, ապա ինչ էր փոխելու այդ որոշման առումով, միթե քրեական դատավարության նորոգրքի 35 հոդվածի բացակայող դրույթը հայտնվելու էր օրենքի մեջ, թե ոչ, և արդյոք սահմանադրության մեջ ամրագրված անձեռնմխելիության պաշտպանական մեխանիզմը ինքնաբերաբար ներդրվելու է դատավարության նորոգրքի մեջ, իհարկե ոչ, այսինքն երբ է նման որոշում կայացվել, միևնույն է, բովանդակային ոչինչ չէր փոխվելու, հետևաբար սա նույնպես իմ կարծիքով բավական անհիմն է, եւ այս պարագայում ես կարծում եմ, որ փորձ արվեց քաղաքական միջամտություն, քաղաքական ճնշում գործադրել դատարանի վրա, ինչը պետք է շեշտեմ, որ սկսվել է դեռևս մայիսի 19-ին, երբ որ կոչ արեց շրջափակել դատարանների շենքերը, սա փաստացի այդ պրոցեսի շարունակությունն է։ Դուք պատահական չեք համարում, որ այս ելույթը, այս հայտարարությունը արվեց մինչ դատարանի վաղվա որոշումը 1 օր առաջ։ Սա ևս կարծում եմ, որ պետք է մեզ որոշակի ուղղորդում տա, թե ինչին էր վերաբերվում այս ելույթը։ Կարծում եմ, վաղվա հրապարակվելի որոշման հետ կապված կան որոշակի անհանգստություններ, կարծես թե իշխանության ներսում, եւ նորից էլ երթական պարզունակ փորձ է արվում քավության նոխազ գտնել եւ ինչ-որ մեկին մեղադրել այս ամեն ինչի մեջ։ Սա նաեւ ունի գեոքաղաքական էլեմենտ, գիտեք երևի, թե որ հոկտեմբերի 1-ին Հայաստանում սպասվում է Եվրասիական միության բարձրագույն խորհրդի նիստը և սպասվում են բավական բարձրաստիճան պաշտոնյաների այցը Հայաստան, հետևաբար այս գործը կարծես թե կապված են նաև Պուտինի Հայաստան գալու հետ ըստ տարբեր լուրերի, հետևաբար կարելի է ենթադրել, որ կարծես թե կա դիրքորոշում այցը չխափանել և այն անցկացնել բարձր մակարդակի վրա, հետևաբար պետք է փնտրել, տեսնել, թե ում ենք մեղադրելու այս արցունը։ Դուք նաև կոչով դիմել եք խորհրդարանի խմբակցություններին, բայց ինչ ակնկալիք ունեք։ Ես կարծում եմ, որ նրանք պետք է ցանկանային կարծես իշխանությունը փորձեր ձևավորել խորհրդարանական ընդհանուր դիրքորոշում, որին կմիանային խորհրդարանական դիմադիր խմբակցությունները, կոչը ցեղել ընդամենը այն, որ ձեռապահ մնալ հակասահմանադրական գործողությունը, այսինքն հարգել իշխանությունների տարանջատման սկզբունքը և չմիջամտել, ճնշում չգործադրել դատական իշխանության վրա։ Սահմանադրական դատարանը իր որոշումը կարծես թե առաջիկա սպասվում են ևս մի քանի որոշումներ, որոնք կստացվեն արդեն Վենետիկի հանձնաժողովից և մարդու իրավունքների Եվրոպական դատարանից արդեն իրենց կարծիքները ստանալուց հետո։ Եվ վերջին հարցը այս թեմային վերաբերող, Երևանի ընդհանուր իրավասության դատարանի նիստին հետևել եք, ինչ եք դիտարկում։ Ճիշտն ասած, դիտարկումս այն ընդհանում է շատ նորմալ դատավարություն, իհարկե հուզականությունը բավական մեծ է, ես ինքը չէի ցանկանա, որ իրավական դատական գործընթացում լինեին ավելորդ հուզականություններ, բնականաբար հասկանալի է, որ խոսքը գնում է մահվան մասին, խոսքը գնում է կյանքի մասին, զոհերի մասին, բայց կարելի է մտածել նաև դատական գործընթացի իրավական մասը երաշխավորելու մասին։ Անդրադառնանք նաև օրվա անակնկալին, Արթուր Վանեցյանին հրաժարականին ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնից, հենց Վանեցյանի հայտարարությունը արդյոք ձեզ մոտ տպավորություն թողնում է, որ հրաժարականը իր վերադասի հետ ինչ-որ հարցերում անհամաձայնության հետևանք։
Կարդալով Վանեցյանի հայտարարությունը հրաժարականի մասին, կարելի է անել բացարձակ տեղեկատվության աղբյուրը միայն դա է, իհարկե, այս պայդրության դատողություն և նաև նայելով, թե ինչպիսի գործունեությունն է իրականացրել Վանեցյանը վերջին 1 և կես տարվա ընթացքում, կարծես թե նա իրականացրել է ալիք կոտրողի կարևոր մի առաքելություն, որը փաստացի կարողացել է կանխել իշխանության կողմից հնարավոր օրենքին հակասող ինչ-որ գործողությունների իրականացում։ Եթե ուշադրություն դարձնեիք, ապա կտեսնեիք, որ որ հաջողված քրեական գործերի նախաքննությունն ընթացել է ազգային անվտանգության ծառայության քննչական մարմիններում։ Մյուս բոլոր հարուցված գործերը ինչ-որ մի պահի կեսից քանդվել են կամ չեն հաջողվել կամ վերջնական նպատակին չեն հասել, սակայն այն գործերը, որոնք քննվել են ազգային անվտանգության ծառայության քննչական վարչությունում, դրանք կարծես թե բոլորը հաջողված են։ Եվ Վանեցյանին փաստացի հաջողվեց համախմբել բավական բարդ մի համակարգ, մի օրգանիզմ, դա ազգային անվտանգության ծառայության մեծ համակարգն է, և իրեն և իր շուրջը իր նկատմամբ վստահություն, հեղինակություն, հարգանք ձեռք բերելով, և այստեղ հակասություններ փաստացի առաջացան վարչապետի և Վանեցյանի միջև, ինչի մասին բազմաթիվ անգամ գրվեց իշխանության երկու բևեռների միջև այդ հայտնի բախումը, որոնք նպատակ ունեին ամբողջապես իշխանությունը վերցնել և հետևաբար խանգարում էր ազգային անվտանգության ծառայությունը, կարծես թե այդ հարցը լուծված է, հետևաբար մենք սպասենք, թե ինչպիսի զարգացումներ կլինեն այս առումով, հատկապես կցանկանայի նշել այսօր խորհրդարանում ընդունված այն օրինագիծը, որով ազգային անվտանգության ծառայության տնօրենի և ոստիկանության պետի համար սահմանվում են պատգամավորի համար սահմանված չափանիշներ, այսինքն վերածվում է այսօր օրենքում գործող համակարգի մեջից նրանց նշանակման պարտադիր դրույթը, և տեսականորեն իրավական հիմք է ստեղծվում դրսից, այսինքն ոչ համակարգի մեջից, այս երկու կարևոր մարմինները ղեկավարելու համար։ Դուք Վանեցյանի հրաժարականը որևիցե կապ կապում եք այդ օրինագծին։ Ես կարծում եմ ժամանակային առումով դրանք այս պահին համընկան, և կարծում եմ, որ նշանակումը առաջիկայում, որ մենք կտեսնենք, դա կարծում եմ կլինի այս օրենքի ընդունելուց և նախագահի կողմից այն ստորագրելուց հետո, նոր արդեն կլինի նշանակում, քանի որ կարծես թե դիրքորոշում կա նշանակել համակարգից դուրս գտնվող ինչ-որ մեկին, որը պետք է իրականացնի իշխանության համար կարևոր և գերակա ուղղությունը։ Լինի քաղաքական դեմք։ Քաղաքական կլինի, թե կլինի զինվորական, թե ինչ-որ անձ, ով երբևէ զբաղվել է հետախուզական գործունեությամբ, ամեն դեպքում համակարգի մեջից այն պահանջները, որ դրված է այսօր ազգային անվտանգության ծառայության մասին օրենքում, կարծես թե հանվում են և այն դառնում է քաղաքական պաշտոն։ Արթուր Վանեցյանի հայտարարության վերջին պարբերությունը ընթերցեմ հեռուստայի տողին էլ հիշեցնելով, պետականաշինությունն իր դրամաբանություն ունի, որոշումների տարերայնությունը, գործողությունների հախուռնությունը առաջնային է երկրորդականից, իսկ անցողի կմնայունից չտարբերելու գործելավոճը այն ճանապարհը չէ, որ տանում է դեպի նպատակների իրականացում, այն ընդհանուր ոչինչ չունի սպայի արժանապատվության հետ, սպայի ուսադիրն ու զարգացումների վրա ընթացքը անհամատեղելի են։ Իմ հրաժարականը թող լինի կանգ առի սթափեցնող քայլ, մնացած բոլոր տարբերակներում կհաղթանակի հայրենիքի հանդեպ պարտքը, նշել է ազգային անվտանգության ծառայության այլևս նախկին տնօրենը, կանգ առի սթափեցնող քայլի մասին եք դուք նոր խոսում։ Յուրօրինակ կոչ էր փաստացի, Վանեցյանը իր հայտարարության վերջնամասում փաստացի հաստատել է այն, ինչ որ մենք փաստացի ընդհանրապես 1 տարի եւ ավել թմբկահարում ենք, որ պետականաշինության եւ պետական ու ազգային ինստիտուտների արդյունավետ գործունեության մեջ կարևոր եւ պարտադիր է քաղաքականության կանխատեսելիությունը, որոշակիությունը, կայունությունը, որտեղ պետք է բացառվեն տարերային բնույթի որոշումների կայացումը։ Հետևաբար Վանեցյանը կարծես թե հենց սա հաստատեց, փաստեց, որ երկիրը գտնվում է փաստացի կառավարման մի այնպիսի ռեժիմում, որտեղ չեն բացառվում, իսկ միգուցե ավելի հաճախ տեղ են գտնում տարերային որոշումներ, որոնք իրենց հետևից լրացուցիչ ներքին և արտաքին անվտանգային ռիսկեր են առաջացնում։ Եվ լինելով ներքին անվտանգության համար պատասխանատու մարմնի ղեկավար, կարծես թե առաջին մարդն է, որ անմիջականորեն զգացել է դրա հնարավոր հետևանքները, և տարի և կես ժամանակահատվածում փորձել կանգնեցնել նման պրոցեսների ընթացքը, թույլ չտալով պետական անվտանգային համակարգի որպես գործիք օգտագործել ներքին և արտաքին քաղաքական կարևորագույն խնդիրների լուծման հարցում։ Առաջիկայում նոր նշանակումով մենք արդեն կտեսնենք, որ փաստացի սկսվելու է մի նոր փուլ,
մի նոր փուլ, որը որ զերծ կլինի արդեն այն բոլոր ներքին զսպաններից, որ կիրառվում էին Վանեցյանի այդ համակարգը ղեկավարելու ժամանակ։ Դուք իշխանական վերնախավում դիտարկում եք Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության հետ անհամաձայնության օջախներ, այդպես անվանում։ Կան օջախներ, իհարկե դա գաղտնիք չի, մասնավորապես օջախները գտնվում են խորհրդարանական մեծամասնության մեջ, այնտեղ նույնպես տարակարծիք են մի հարցի վերաբերյալ, կա 3-4 տարբերակ, 3-4 հնարավոր լուծում, եւ այնտեղ համաձայնություն նույնպես չկա, եւ Փաշինյանը կարծես թե նպատակ ունի ազգային անվտանգության ծառայությունն օգտագործել իր թիմում համերաշխեց կոչված ճակերտավոր համերաշխությունն ապահովելու եւ կենտրոնախույս գործընթացները կանխելու համար։ Դա ենթադրում է բնականաբար ռեպրեսիվ որոշ մեքենայի գործարկում այն սուբյեկտների դեմ, որոնք փորձեն չհամաձայնվել վերևից եկող հրահանգներին, այսպես իրենց թիմը կուռ պահելու համար։ Իրենք էլ են բազմաթիվ անգամ ասում, որ այո, մեզ մոտ չկա գաղափար, մեզ գաղափարը չի միավորում, մենք այսպես տարբեր տեսակետներ ունեցող մարդիկ ենք, որոնք բոլորս հայտնվել ենք մի խմբում։ Սա խոսում է իշխանական մեծամասնական ֆրակցիայի ոչ օրգանական ձևավորման մասին, և սրա կյանքը շատ կարճ է, եթե ինքը օրգանական չի ձևավորվել, չկա ընդհանուր գաղափար, չկա ընդհանուր տեսլական և սկզբունք ընդհանուր աշխատանքի վերաբերյալ։ Այս կառույցում չէ, բայց այնպես չէ, որ Հայաստանի 3-րդ հանրապետությունը այսպիսի հրաժարականներ չի տեսել, եղել են ավելի աղմկալի, ավելի հնչեղ հրաժարական։ Ես ձեզ ասեմ, ուրեմն Հայաստանի նորագույն պատմության մեջ ազգային անվտանգության ծառայության տնօրենի այս տիպի հրաժարական Հայաստանում չի եղել։ Եղել են բնականաբար հրամանագրեր, որոնք նրանք աշխատանք ազատվել են, բայց որ հայտարարությունով անդես գան հետո եւ ընդ որում հայտարարության մեջ այսպես քողարկված քննադատ են գործող բարձրագույն իշխանության, այդպիսի դեպք Հայաստանի պատմության մեջ չի եղել։ Հետևաբար իշխանությունը դեռևս շատ հարցեր ունի պատասխանելու, թե ինչի նկատի ուներ Վանեցյանը իր հայտարարության տեքստի մեջ, ինչպիսի լրջագույն սպառնալիքների եւ վտանգների մասին էր խոսում եւ սթափության եւ կանգառի կոչ էր անում փաստացի գործող իշխանությանը, հատկապես անձամբ Նիկոլ Փաշինյանին։ Ինչ է պատրաստում անել Փաշինյանը, որը փորձում է կանխել Վանեցյանը։ Դեռևս ռետորական հարց է այսօր, բայց վստահ եմ, որ ըստ զարգացումների մենք կհասկանանք ինչ է տեղի ունենում։ Անդրադառնանք եւս մի թեմային, որը ամենահնչեղներից է այս ամիսների ընթացքում, խոսքը ամուսարի թեմայի մասին է, այս ուղղությամբ ինչ զարգացումներ են հնարավոր։ Զարգացումները այստեղ երկուսն են բնականաբար, կարծես թե որոշում կա հանքաշահագործելու մասին, ինչի դեմ սկսվել է բավական մեծ եւ լուրջ շարժում, պայքար, ինչը ոնց որ իշխանության այնքան էլ չի սթափեցնում եւ չի կանգնացնում, իշխանությունն իրեն քշել է փակուղի։ Բավական բարդ եւ անկյունային վիճակում է գտնվում, մասնավորապես այն հայտարարությունը, որ չկա որևէ իրավական հիմք ամուսարի հանքի շահագործումը կանգնեցնելու կամ վերացնելու համար, բավական լուրջ ռիսկեր է առաջացնում Հայաստանի անվտանգային իրավական համակարգին։ Այդ հիմքը պետք է տար քնչական կոմիտեն։ Հիմքը, իդեք, ընդհանրապես իրավաբանությունը ճկուն գիտություն է, յուրաքանչյուր պրոցեսի մեջ կարելի է գտնել մի քանի տասնյակ հիմքեր լավ իրավաբանների պարագայում, եւ եթե ինչ-որ մի պահի քաղաքական դրդապատճառներով, ինչ-որ ներքին ճնշման արդյունքում Փաշինյանը որոշի հրաժարվել հանքի շահագործումից, ապա անխուսափելիորեն հարցը կհայտնվի միջազգային դատականություններում, որտեղ երկրորդ նիստից Հայաստանը այլևս պարտված է։ Այսինքն, հայցվոր կողմը կներկայացնի Փաշինյանի այս հայտարարությունը, որ չկա որևէ իրավական հիմք դադարեցնելու հանքի շահագործումը, եւ այլևս կառավարության ներկայացուցիչը որևէ բառ ասել դրա վերաբերյալ չի կարող։ Արդյոք այս հավելյալ փորձակնությունները կամ այս թեման եւս տնտղելու ես կարծում եմ այլևս անիմաստ է, հատկապես այդ հայտարարությունից հետո այլ որևէ գործողություն չպետք գնա։ Քանի որ արդեն իսկ դոգմատիկ հայտարարություն է արվել, որ չկան իրավական հիմքեր, նշանակում է չկան, այս պահից պետք է շահագործվի, եւ եթե նորից եմ կրկնում, նույնիսկ հիպոթետիկ, նույնիսկ պետքա տեղ թողնվեր, որ ինչ որ մի պահի կարող է ըստ իրավիճակի որոշում կայացվի հանքը չշահագործելու, ապա գոնե իրավական հիմք ունենանք դատարանում գոնե երկարատև պրոցեսի մեջ մտնելու։ Այսօր մենք այդ հիմքը չունենք, որովհետև արդեն հայտարարվել է, որ իրավական հիմքեր չկան։ Սա վտանգավոր է ինչի, որովհետև կարծես թե ըստ կնքված պայմանագրի մոտավորապես 700 միլիոն դոլարի մասին է գնում խոսքը, եւս 500 ներդրում է արվել մինչ այժմ, հողեր են ձեռքբերվել, շինարարություն է արվել, 1 միլիարդ 200 միլիոնի մասին է գնում խոսքը, եւ եթե Հայաստանի Հանրապետությունը պարտվի
այս դատավարության ընթացքում, ապա անմիջապես կսկսվի գումարի բռնագանձման գործընթաց, ինչի արդյունքում կսառեցվեն հայկական բոլոր ակտիվները միջազգային բանկերում, հետևաբար նաև Հայաստանի Հանրապետությունում կգնա արդեն սննկացման գործընթաց։ Չգիտեմ, միգուցե սա ինչ-որ մտածված թե չմտածված գործունեություն էր, բայց նման հայտարարություն անելուց առաջ պետության ղեկավարը պետք է 15 անգամ մտածի դրա հնարավոր հետևանքների մասին։ Իմ խնդիրը, մեր պրոբլեմը բոլորիս այն է, որ հնչում են հայտարարություններ, որոնք միջև վերջ հաշվարկված չեն, ռիսկերը գնահատված չեն, եւ դրանք պետական անվտանգային դրացուցիչ ռիսկեր են առաջացնում։ Սա է վտանգ ամբողջ։ Պարոն Ղազինյան, իսկ ինչ կտա շարժումը, հասկանալի է, իրավական հիմքեր չկա, բայց տերը տիրակալը Հայաստանի Հանրապետության տարածքի, Հայաստանի ժողովուրդն է, քաղաքացին է։ Եթե քաղաքացին կանում է, ասում է, հանքը չպետք է շահագործվի, դա լինի հանրաքվեև, թե ինչպես։ Եթե դրվի հարցը հանրաքվեի, ինչ է սպայն գործող օրենսդրությամբ կարծես թե չի լուծվում, պետք է փոխել հանրաքվեի մասին օրենքը, որ այն ստանա պարտադիր իրավական ուժ եւ այն դառնա կատարման համար պարտադիր, եթե անցկացվի պլեբիսիտ հարցում, այսպես տնենք անունը, կամ տարածքային կամ համապետական հարցում, եւ դրա արդյունքներով բնակության մեծամասնությունը դեմ արտահայտվի, նորից էլի իշխանությունը հայտնում է փակուղում, ինքը իրեն քշել է փակուղի, հասկանում եք, չի կարելի կատեգորիկ հայտարարություններ անել, չի կարելի շտապել գնահատական տալ։ Մենք ինչ ենք ասում, տարերայնությունը, տեսեք Վանեցյանն այնքի խոսքի մեջ ասում, որ տարերային գնահատականներ ժամանակից շուտ, ժամանակավրեպ, դեռևս միջև վերջ ուսումնասիրված, ռիսկերը չհաշվարկված, լրացուցիչ ռիսկերը առաջացնում, անվտանգային ռիսկեր ընդ որում։ Եթե իրականում աստված մի արա Հայաստանի Հանրապետությունը հայտնվի այդ գումարի բռնագանձման վտանգի առաջ, ապա մենք կանգնում ենք դեֆոլտի վտանգի առաջ, այսինքն Հայաստանի Հանրապետությունը կճանաչվի սնանք։ Այդ գումարը 1 միլիարդ 200 միլիոն դոլարը ըստ նախնական հաշվարկի թիվը կարող է փոխվել, Հայաստանի Հանրապետությունը ակնհայտ է, որ վճարել այս պահին չի կարող։ Պարոն Ղազինյան, այս հարցում դուք ինչ դիրքորոշման եք։ Ես դիրքորոշումը հայտնել եմ այս առումով, որ սա բացառապես իշխանության տիրույթում գտնվող հարց է, չկա բաց մետաղական հանք, որ անվտանգ կլինի, յուրաքանչյուր հանք ինքը վտանգ է ներկայացնում էկոլոգիայի համար, եւ իշխանությունը պետք է խորը ուսումնասիրի, տիրապետում է գաղտնի տվյալների, ինֆորմացիայի, պետք է հասկանա արդյոք թե ինչ է շահում եւ ինչ է կորցնում։ Եվ ես դրա որոշում կայացնեմ, այսինքն ընդդիմությունը դա քաղաքական պոպուլիզմ է նմանվում, երբ որ նման բաների մասին ասում են կատեգորիկ, որ դա հնարավոր չի, ռիսկերը որոնք են դրա։ Սա է ամբողջ հարցը։ Շնորհակալ եմ, պարոն Ղազինյան, մեր հարցերին պատասխանելու համար։ Հեռուստատեսողին հիշեցնեմ, որ զրուցեցի ՄԵԿ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազինյանի հետ։